հիմնական փոփոխությունը թերևս այսօր ամենից ակտուալ թեման է, որ մենք կարող ենք թիրախավորել, եւ փառատոնում ներկայացված շուրջ 30 ֆիլմերը բոլորը անդրադառնում են այս թեմային այս կամ այն կերպ։ Նպատակն է ցույց տալ հայաստանյան լսարանին, որ կլիմայի փոփոխությունը դա մեզնից հեռու մի բան չէ, եւ մենք այսօր էլ դրա հետևանքները տեսնում ենք, եւ այս խնդիրները մեզ հետ կիսում են նաեւ աշխարհի բոլոր ծայրերում ապրող մարդիկ։ Ինչպես տեսնում եք, բավականին մարդիկ հետաքրքրված են, որովհետեւ բնապահպանությունը կարծես թե այդքան էլ ակտուալ խնդիր չի մեր երկրում, բայց շատ-շատ խորքային հարցեր հենց բնապահպանությունից են սկսվում եւ շարունակում եւ դառնում նույնիսկ աղետ, հա? Եվ սա շատ կարեւոր է գիտակցել, ու այս փառատոնը ստեղծված է դեռ 2007 թվականից ի վեր հատուկ այդ նպատակով։